Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Հանրապետությունում Ես ձեզ հասկանում սուրբ եմ։ հայրերին այսօր Ես ձեզ ձերբակալել են, հասկանում եմ։ ինչը նշանակում է, որ այլևս մեր երկրում մեր հավատքը վտանգված է։ Հիմա Ես այստեղ, խնդրում եմ, այստեղ, այստեղ ոչ որպես մի դուք բան չէ։ հայորդի, ուժեղ, պաշտպանող, մեր հայուհիներիս պաշտպանն եք դուք։ Այո։ Եւ ես հույս ունեմ, որ երբ որ ասկյարները կգան ու հրամանը կիջնի, որ շատ տգեղ ու բռնաբարող գործողություններ են իրականացվելու, դուք այդ դեպքում չեք արդարացնի, որ ծառայություն եք իրականացնում եւ ստիպված եք լռելու։ Հիմա խնդրում եմ, Կարաք մի դուրս ենթարկվեք գաք։ այն հրամանին, որը ապօրինի է, եւ ենթարկվեք հայ ժողովրդին, ով հայ առաքելական սուրբ եկեղեցու հետևորդ է, եւ խնդրում է, պահանջում է ձեզնից, որպես հայ տղերք, հայերեն խոսացող տղերք, երբ որ դուք ծնվել եք, ձեր ծնողներին ասել են, որ հայ օջախը շեն մնա, հայ արու զավակ է ծնվել, եւ հենց այն եկեղեցականները, ովքեր այսօր կալանավորված են ու ձերբակալված են, նրանք օրհնել են ձեր մկրտությունը, ձեր պսակադրությունը, ձեր զավակների մկրտությունը։ Ես Աստված կլինի մի ձեզ արասցե մեր ընդհատեմ։ տատիկ պապիկների մահվան Ես արարողությունը։ կլինի ձեզ ընդհատեմ։ Ես խնդրում եմ հարգել իմ հավատքը եւ չխոչընդոտել։ Ոչ մեկ ձեր հավատքը չի դնում այն աստիճանի վրա, որ անհավատորեն մոտենա։ Ուղղակի մեր ծառայությանը այս պահի դրությամբ դուք խոչընդոտում եք։ Ինչ որ արդեն արեցինք, որ խոչընդոտում ենք։ Հնարավորինս վառոդներից դուրս Չէ, ես Մի հատ խնդրում եմ, էլի, հեռու զինված չենք, հիմքերը, նորմալ մարդիկ կներկայացնեք ենք, ինչ եք խաղաղ։ անում։